Չպիտի ասեմ, որ գերիների հարցը փակված է եւ դա համարենք նորմալ։ Չպիտի 5000 տղաների արյունը մոռացվի եւ դա համարենք նորմալ։ Չի կարելի։ Դա արդեն արժանապատվության հարցը չի։ Դա ինքնապաշտպանական բնազդի հարց է։ Չգիտեմ ինչա կատարվում են մարդկանց գլխում, որով անտարբեր են իրականում։ Ազնվորեն չեմ հասկանում։ Չեմ հասկանում են մարդկանց, ով այս ամեն ինչը հարում։ Բայց քոչ եմ անում մյուսների, ովին երեխայի ապագայի մասին օգնել մտածում, ուշքի կա, հասկանա, որ սա նորմալ չի, այսպես չի լինի։